Arașină, Meng, Iotru, Hamușnavi Petit Hântran, Mărgirea Canaț Rețing, Noiembrie 10-ne de Veret Hântran. Poiți atât Noiembrie 10-ne de Veret Hântran, în Tapaleveț, în Craiveț, dar și în Chicovinț. Poiți atât mult mai cam visanț, e gătina, în Tapaleveț, în Craiveț, dar și în Chicovinț, e o tina, ca zero rețin. Dacă n-ai te o razma ca în Dumnezeu, în Calic, și ca, pe spaniol este Andatar Balsas, cum e haste, ինչի է ուսում ընդդիմությունը հանրագահական դրությունը, ինչին է դա խանգարում։ Ես կարծում եմ սահմանադրական իրավունք կամ սահմանադրություն իմացողների պատմիստեր չկա, որ պատգամավորները գոնե անգամ գիտեն սահմանադրությունը։ Սահմանադրության, ընդդիմության կամ ազգային ժողովի համասնության իրավունքները սահմանափակված են ռազմական դրության ժամանակ։ Խորհրդարանական ընդդիմությունը չի կարող անվստահության գործընթաց սկսել ռազմական դրության ժամանակ։ Եվ նաև օրինակ Երևանի քաղաքապետարանում էին, եթե ավականին ուզենան քաղաքապետին հանձնել, դա չի կարող դառնալ։ Իջևան քաղաքում ընդրությունները չարակված ուրեի կազմակերպել, որտեղ ռազմական դրությունը չի համբերել։ Եվ այնի կան դերականի տակարավարման տարբեր տարածքներ ընդրություններ, որոնք դիտի ռազմական դրության պատճառով չեն իրականացվում։ Այսինքն Հայաստանում սահմանափակված է ժողովրդավարությունը, ժողովրդավարական գործընթացները, ընդրություններ դրեկին մակարդակում։ Ժողովրդավարությունը խորհրդանի մակարդակը, որտեղ մենք չենք կարող ինչ-որ մի գործընթաց սկսել, քանդեր կայս ռազմական դրությունը։ Ինչ հրավիրում է զորավարությունների պարոն Խաչատրյանի ասած, Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ռազմական դրությունը մեծացել։ Ասենք 20 թվականի սեպտեմբերի 27-ին, եւ ոչ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, ոչ դրանից հետո տարբեր Ապրիլյան պատերազմի ժամանակ, ոչ հետագայում բազմաթիվ զորավարությունների ժամանակ Հայաստանում երբևէ Վաշնամինանի զորավարությունը բամենք բանի ռազմական դրություն չի մրցել բանաչա։ Եվ ես իմաստով ժամանակ չի կարող մրցել, որ սա չէ, նկատի ունեմ հետո ապրիլյան ժամանակ կարող են։ Այն դա սխալ է։ Բայց այն ժամանակ համաչում չկա ուրիշ իրավական կարող ունի։ Բայց ամեն դեպքում ես ուզում ասեմ, որ հիմա ռազմական դրությունը պահում է քաղաքական նպատակը։ Միայն քաղաքական նպատակով, սա ցույց է տալիս, կապ չունի։ Քաղաքական նպատակը հետևյալն է. ինչ տալ խորհրդանանում իմպիչմենտի գործընթացի նախաձեռնում, եւ ինչ տալ որևէ դրական իտակարարման մարմնի մակարդակում ընդդիմություններ։ Եթե հակադրվեն իմ գործընկերները, ուրեմն պետք է ասեն, բարի լինի ընդդիմությունը, հանի թող լինի ընդդիմություն, կամ հանենք այսօր, թող լինի ազատ խորհրդան, խորհրդանում ինքս է իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու։ Այսինքն այս իմաստով հստակավոր սահմանափակումներ կա։ Հիմա այն բանը քննարկվում է, եթե գալը որ գլխավոր շտաբը կամ քննեն ասում են չէ դեռ պետք է ապարել, ու հիմնավորը ասում չէ դեռ պետք է ապարել։ Իսկ քաղաքական սահմանափակումները սրանք են, որոնք սահմանափակված են։ Եվ այո, քաղաքացիների իրավունքներն են սահմանափակված, որտեղ խորհրդանի 1/5-ը ներկայացնում է շուրջ 250,000 ընտրողի վերջին ընտրական տվյալներով եմ ասում։ Եվ դեպի բար վերջին ընտրական տվյալներով 250,000 ընտրող զրկված էին միջմտի գործընթաց իրականացնել իր կողմից ընտրած ներկայացուցիչների միջոցով, որտեղ կա ռազմական դրություն երկու։ Շնորհակալ եմ։